Քաղաք Մարնեուլիս մեորե սաջարո սկոլաշի ախալի սաստավլոցլիս տացգեպիսատմի մեծ ունիլի գոնիսցի է պաճատարդա։ Սկոլամ ախալ սաստավլոցլս որասի պիրոլ գլասել է միղո։ Գոնիսցիապիս պարգլեպշի սիգելեպի սկոլիսին պետագոգևց կլասիս մոստավլայև մապ իրոլ կլասալևթեն էրթատ ախալի սաստավլոցլիս մաղուծղեբելի, իրոլի զարի դարեկես։ Չեն սակարտոլոս մաստավլեպլեպս, կանսյակ ուտրեմի չու են բավշեպսադապ իրոլ կլասալեպս, Ես դասացգիսի, արի մարդլա դասացգիսի բևրիսի ախլիս։ Սարմատ էպաս վիսուրվեպ, բերվել կասելպս։